Star News-ը քիչ առաջ հայտնեց, որ Հայաստանի ամենաթանկարժեք ռեստորաններից մեկում տեղի է ունենում երգիչ հանդիսավար Սամվել Գրիգորյանի որդու Նարեկի հարսանիքը։ Համացանցում արդեն տարածվել են հարսանիքից բացառիկ կադրեր, որտեղ երևում է նաև, թե ինչպես է Սամվել Գրիգորյանի հարսը ծնողներին հանդիպում արդեն հարսի զգեստով։ Կադրերը բավական հուզիչ են ստացվել, Օլգան հուզվել է հայրիկին տեսնելիս, իսկ ահա հարսնացուի մայրը փայլել է իր գեղեցիկ տեսքով։ Նարեկի և իր սիրելի Օլգայի հարսանյաց շքեղ կադրերը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը առանց մեկնաբանության։ We'll be right back.